Մոնթե Մելքոնյանում որոշակի լուծում տրվել է։ Ծիծեռնակաբերդի խճուղու այն հատվածում, որտեղ որ բնակիչները ուզել են անցումը, վտանգավոր է, որովհետև բանի այդ թեքվելու, ավտոմեքենաների թեքվելու հատվածում է գտնվում, այսինքն կանչովի լուսացույց այդտեղ դնելու դեպքում վրաերթի պոտենցիալ դեպքեր ենք ունենալու, սա քննարկել ենք մեր պարեկային ծառայության գործընկերների հետ, ճիշտ եմ ասում, ճանապարհային ոստիկանության։ Շատ լավ, եւ ճանապարհային ոստիկանության հետ։ Հետևապես լուծումները փորձում ենք այլ ձևերով տալ, մասնավորապես այդ հատվածներում համապատասխան կանգառներ սահմանել եւ հիմնական հոսքը, որը որ պետք է գնա գա այդ հատվածում, այնպես կազմակերպել, որ կանգառները մոտակայքում լինեն եւ բնակչությունը ստիպված չլինի փողոց անցնի կամ այնպիսի տրամաբանություն պետք է գործի, որը որ վտանգի չենթարկի, այսինքն մենք կներեք ունքը ուղղելու փոխարեն աչքը չտանք հանենք, հիմա էլ մի քանի վրաերթի դեպք ունեն։ Այն հատվածում, որտեղ իրանք ուզում են այդ անցումը, այդ անցումը վտանգավոր է։